Opriți! Bari luis! Bades! Ինչ պեսեք? Ի պեսեք! Մենք շատ լավ ենք, չէ? Այո? Ուրեմն, այսօր ես ու Զոյկան կանգնի էստեղ, բայց կանգնի, որ տոլմա փաթաթենք, կանգնի. Այսօր ես ու Զոյկան անձեռնոցը թաքի, Այսօր ես ու Զոյկան ձեզ համար ներկայացնելու ենք շատ համեղ բաղադրատոմսեր. Ուրեմն այսպես, այսօր մեր համար օրը տոնական է, մենք ուզում ենք 3 տորտ թխենք, բայց քանի որ շատ զբաղված ենք 2 օր, Զոյկայի խաղալիքներն ենք դասավորում, շատ զբաղված ենք Զոյկայի սենյակի մաքրության հարցերով, դրա համար մենք չհասցրեցինք տորտ թխենք, բայց կարծում եմ տորտ թխելու ժամանակ շատ կունենանք, դեռ շատ արետներ կունենանք, այսօր համեղ ուտեսներ կպատրաստենք. Իսկ առիթն այն է, որ այսօր լրանում է 2 ամիսը այն օրից, երբ մենք տեղադրել ենք մեր առաջին ծանոթության վլոգը, այսինքն արդեն 2 ամիսը, որ մենք YouTube-ում ենք։ Մի րոպե, Վանես, ուրեմն, դրա համար տոլման այն ուտեստն է, որ պատրաստում են բոլոր կանայք և գիտեն բոլոր կանայք այդ ուտեստի բաղադրատոմսը և իրենց գաղնիքը։ Ուրեմն ես էլ իմ կյանքում ու համոզված եմ շատերը տել, շատ անգամներ եք կերել ուրիշների, ասենք բարեկամ ծանոթ առիթներին տոլմա, բայց երբեք տոլմայի համը չի կրկնվում, անունը տոլմա է, բայց միշտ ամեն տանտիրուհի, ջան, նեղացել ես, ինչի, սիրուն ես դու, սիրուն ես, շատ սիրուն ես, սիրուն ես, նեղացել ես, ա, լի մի հատ նեղացի, դու ոնց ես նեղվում, լի նեղվի, ընդեղնայի մի հատ, ընդեղնայի, վայ, չի դու սիրուն ես, դու ժպտա, որ ավելի սիրուն դինես, լավ, ջան, չես խանգարի, չէ, հա, ուրեմն, հա, ինչ էի ասում, որ ամեն տանտիրուհու պատրաստած տոլման առանձնահատուկ համեղ է լինում, ու ին դեպքում է, ճան, ու իմ պարագայում է, շատ անգամներ է եղել, որ ես տոլմա եմ պատրաստել և իմ հյուրերը հարցրել են, թե ինչից է, որ այդքան համեղ է և ինչն է գաղնիքը։ Համոզված եմ, բոլոր տանտիրուհիներն էլ ունեն մի փոքրիկ գաղնիք, որը իրենց տոլման դարձնում է էլ ավելի համեղ և էլ ավելի գայթակղիչ։ Ուրեմն, այսօր ես կպատրաստեմ տոլմա, ամենայն մանրամասնությամբ ցույց չեմ տա, որովհետև դա բոլորը դել գիտեք, ուղղակի միայն այն հատվածները, որոնք կարծում եմ ես ուրիշ եմ պատրաստում, կամ շատերն են իմ նման պատրաստում, համենայն դեպս, որ դրանում է կայանում իմ պատրաստած տոլմայի առանձնահատկությունը։ Առաջինը, ես աշխատում եմ միշտ ընտրել այս տեսակի, էլի եք տեսել ինձ մոտ, այս երկարավուն կաղամբները, անունը չեմ հիշում, այս իսպանական կաղամբ է, թե ինչ, չգիտեմ ինչական է, բայց այս տեսակը, քանի որ հիմա էլ այդպես սեզոնն է, շատ կա, ինքը շատ համեղ է, շատ փափուկ է, հա, գնա անգելին արթնացրու, ուրեմն, հա, ինքը շատ փափուկ է, շատ ավելի համեղ է ստացվում տոլման, հա, գնա անգերին արդնայցրու, այո, գնացյավա, ուրեմն, շատ ավելի փափուկ է ստացվում տոլման և շատ ավելի համեղ, դա մեկ, երկրորդը, ընտրում եմ միշտ թարմ միս, ես ունեի սառեցրած միս, բայց ես գնեցի եվս նորը, որ ինքը թարմա դեռ սառեցրած չի, ուրեմն, ունեմ էստեղ 1 կիլոգրամ, բայց չափերը կարծում եմ, չի հետ ակշկրում, ամեն մարդ պատրաստում ենքան, ինչքան իրան այդ պահին պետք է, ուրեմն, դա երկրորդ առանձնահատկությունը թարմը միսն է, ու ավելացնում եմ բրինձ, բրինձը ես ավելացնում եմ քիչ, չենք սիրում շատ բրինձով, և հիմնականում չենք սիրում, երբ որ բասմատի տեսակի բրինձ է լինում, որովհետև ինքը չնայած ինձ մոտ էլի երկարավուն բրինձ է, բայց երկարավուն բրինձը եփելից ավելի է մեծանում և կարծես բրինձը շատ ա ստացվում ուտեստի մեջ և դա չենք սիրում։
Ուրեմն դա էսպես ավելացնում եմ թարմը կանաչիներ, հենց այստեղ թարմը կանաչիներ, ինչ որ ունեմ, ես այստեղ ունեմ համեմ սամիթ եւ մաղադանոս, բայց գլխավոր առանձնահատկությունը կարծում եմ ինձ մոտ սա է, որ ես այստեղ ոչ մի համեմունք չեմ ավելացնում այսպես թարմը մսին։ Ես պատրաստում եմ այսպիսի սոխերած կամ խճողակ, որտեղ ավելացնում, այսինքն պատրաստում եմ սոխարածը, նորմալ, ուզում եք ձեթով, ուզում եք կարակով, ես պատրաստում եմ իմ եղանակով, մի փոքր ձիթայուղով, տապակում եմ սոխը, ավելացնում եմ համեմունքները, այն չափաբաժինը համեմունքների, որը ես նախատեսել եմ իմ տոլմայի համար, ամբողջը ավելացնում եմ այստեղ, աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, չորացած խառը կանաչիներ, ամենակարևորը ցիտրոն եւ համեմ, օրեգանո, այսինքն ինչ համեմունք որ ուզում եք դուք, ես չգիտեմ, ես իմն եմ ասում, ավելացնում եմ այստեղ, աղը նույնպես այստեղ եւ չորացած կանաչիները եւ տոմատի սոուսը, այսինքն այն ամեն չափաբաժինը, ինչը ես նախատեսել եմ այս տոլմայի չափաբաժնի համար, ավելացնում եմ այստեղ, ավելացնում եմ, դարձնում եմ սոխարած, այսպիսի խճողակ, տեսեք, այսպիսի գեղեցիկ ամեն ինչ ներսում է, այստեղ էլ սովորական ջուր չեմ ավելացնում, սա արդեն ջրիկ է, սա ավելացնում եմ այստեղ, բայց կեսը, տեսեք, կեսը չէ, երևի այսպես 1/3-ը թողնում եմ, տեսեք, մեկ թողնում եմ, սա լցնելու եմ արդեն վրան, քանի որ մենք չենք սիրում, երբ որ ասենք են լեչո ենք ավելացնում կամ բան, որ պամիդորի այդ հատիկները չմնա վրան, այսպես ամեն ինչ հարթ լինի, ես հենց սա կավելացնեմ, բայց եթե զգամ, որ սա քիչ է, ես կավելացեմ եւս մի փոքր տոմատի մածուկ, որովհետեւ սիրում ենք այդ տոլման կարմիր է լինում, այսպես, ուրեմն այստեղ կա արդեն ամեն ինչ, ինչ որ ես նախատեսել էի, արդեն ասեցի, հիմա ավելալ կտրատելու եմ թարմը կանաչիները, ավելացնեմ այստեղ թարմը կանաչիները եւ թողնեմ մի քանի րոպե, ինչի եմ այդպես անում իմ կարծիքով, երբ որ այսպես հենց ավելացնում ենք մսի մեջ, լավ ձեռնոցս հագնելու եմ ու լավ շաղախ եմ, շատ լավ, երբ որ ավելացնում ենք, ինձ թվում է ինքը չի հասցնում համերը բացվի, համերը տա, այսինքն ամբողջ ընթանուր, իսկ երբ որ ես պատրաստում եմ այս խճողակը ու մի կես ժամ թողնում եմ միջև ինքը սառի, որ շատ տաքել չլինի, ինքը այդ ընթացքում շատ համեղ աստացվում, ինքը համերն արդեն ընթանուր տված ա լինում, ու երբ որ ես խառնում եմ մասին ու թողնում եմ եւս մի քանի րոպե, մինչեւ կկտրատեմ հիմա կանաչին կամ բան, ունքը արդեն շատ համեղ խճողակ է ստացվում եւ կարելի հենց այդպես էլ ուտել այդ խճողակը, ինքը շատ համեղ ու յուրահատուկ է ստացվում, կարող եք մեկ անգամ փորձել այդպես, հիմա ես կկտրատեմ կանաչիները, կավելացնեմ այստեղ, կհակնեմ ձեռնոցս եւ շատ լավ կշաղախեմ այս խճողակը, տեսեք, այսպես կանաչին եմ ավելացրեցի, հիմա շատ լավ կխառնեմ, շատ լավ, եթե զգամ, որ համը կտեսնեմ, եթե զգամ, որ աղի կարիք կա, մի փոքր աղ կավելացնեմ, բայց հաշվի պետք է առնեմ, որ հաշվի եմ առնում ես ինքս իմ համար, որ ես ունեմ այնտեղ դեռ տոմատի մի մասը, որ պետք է ավելացնեմ տոլմայի վրա, ու այնտեղ էլ արդեն աղ կա, ու ես դա էլ հաշվի առնելով արդեն իմ նկատի կունենամ, որպեսզի աղի չստացվի, ավելի լավ է մի փոքր անալի լինի, աղցանելը հեշտ է, բայց աղի դեպքում դժվար է, դուք ինչ գեղեցիկ է, սիրում եմ այս գեղեցկությունը, այս գույները, հա այս թուփը ինչի եմ սիրում, որ ինքը համ այսպես սիրուն է ստացվում, մերձոտ, կարող է ասել երկար եմ սիրում փաթաթել, այդպես ինքը ավելի լավ է ստացվում, լավ է եփվում եւ ասենք շատ փափուկ է, նույնիսկ այս 4 մասերն էլ ինքը չեմ հեռացնում, որը որ շատ այդքան կոշտ չի, ինքը շատ լավ եփվում է ու շատ լավ ուտում են երեխեքը, շատ համեղ է ստացվում, դուր իս պապայինն է չի կարել, հեսա կկապեմ, տար թող քուրիկը կապի, լավ արևս, հա տա ջիջին թող կապի, անգելինան, ուրեմն այսպես, հա ես այսօր հատատելու եմ միայն կաղամբով, չեմ ավելացնի բանջարեղեն, բայց որոշ միշտ այսպես սիրունության համար մեջտեղի հատվածում մեկ կամ երկու պամիդոր ավելացնում եմ, բացում եմ, այսինքն լցոնում եմ, դնում եմ ու վերջում այնպես է ստացվում, որ դա ես եմ ուտում, այսինքն պամիդորները միսիկը այսպես ջրով տրորում ենք Զոյկայի համար, բայց դա ես եմ սիրում, ես եմ ուտում, ուրեմն տեսեք, այսպիսի շատ սիրուն
զանգված ստացվեց, ինչպես միշտ, փափուկ, շատ ջուր պետք չէ, ինքը արդեն ամեն ինչը մեջն է, ոչ մի բան չեմ ավելացնում, կտեսնեմ համը, աղիությունը, այսպես ու կսկսեմ հատատել, բայց քանի որպեսի ձեզ չձանձրացնեմ այդ նույն գործողությունը, որը բոլորս են կատարում, հետո ցույց կտամ վերջնական տեսքը, ես հիմա կփաթաթեմ տոլման, կդնեմ, որ եփվի, քանի որ տոլման ավելի երկար է եփվում, քան մյուս ուտեստը, որը պատրաստելու է, ուրեմն կդնեմ, որ եփվի, եւ այդ ընթացքում ես կբերեմ մյուս ուտեստի բաղադրիչները եւ կպատրաստենք հավի կրծքամսով շատ համեղ ջրեփուկ, այսպես պես տոլման փաթաթեցի, արդեն եփվում է, հիմա պատրաստում եմ հավի կրծքամսով շատ համեղ հետաքրքիր ջրեփուկ, որի պատրաստման տարբերակը ինքս եմ մտածել եւ այդպես ավելի հարմար է, հիմնականում սա երեխաներն են շատ սիրում, իրենց համար ավելի հարմար է թե ուտելու մատուցման տարբերակը թե համեղությունը, այս ուրեմն պետք է համեմենք հավի կրծքամիսը, ինչ է մեզ անհրաժեշտ, տեսեք այստեղ վերցրել եմ մեկ թեյի գդալ, այսինքն չափերը կապված է թե քանի բաժին եք պատրաստում, ես 4 բաժին եմ պատրաստել ու վերցրել եմ պեստո սոուս, եթե չունեք պեստո սոուս կարող եք ուղղակի շատ մանր կտրատած ռեհան ավելացնել, մնացած համեմունքները արդեն իսկ ավելացնելու եք, պեստո սոուս, աղ, աղը քիչ, որովհետև սոուսն արդեն աղի է, այստեղ ունեմ քրքում, սև պղպեղ, սխտորի փոշի, կարմիր պղպեղ չեմ ավելացնում, որտեղ քրքումի գույնը ավելի գեղեցիկ դեղին գույն է հաղորդում, ավելացնելու եմ մի փոքր կտրատած սամիթ, որովհետև սամիթը շատ եմ սիրում հավի կրծքամսի հետ, թե աղցանների մեջ, թե ուտեստների, ավելացնեմ ձիթայուղ, քանի որ պեստոինը մի քիչ է բաղադրատոմսի համար, այսպես լավ խառնենք, այնքան լինի ձիթայուղը, որ կարողանան գեղեցիկ քսել, եւ պետք է ավելացնեմ հալվող պանիր, ուրեմն որպեսզի դժվար չլինի քսելը, ես կամ պանիրը պետք է ավելացնենք այստեղ ու դանակով քսեմ, կամ ես հետո կդնեմ, արդեն ցույց կտամ ձեզ, ուրեմն վերցնում ենք հավի կրծքամիսը, հենց այսպես պետք չէ բարակացնել կամ բան, այսպես գեղեցիկ կտրվածքներ ենք անում վրան, ես այսպես պատրաստում եմ նաեւ ավելա նույն կեր քսելով, ասենք սոուսը այսպես, նայեք, լավ ցույց տամ նոր, այսպես այնպես անենք, որ այս սոուսը ավելի շատ լցվի, այս արանքները լցվի արանքները, եւ հետո տարածենք ամբողջ մակերեսով, կտարածենք արդեն, կարող ենք այս արանքներուն ավելացնել կտրատած լոլիկ, կարող ենք դնել նաև այս պաների փոխարեն, համեղ է լինում նաև, երբ ավելացնում ենք մոցարելա, կոշտ տեսակի մոցարելա, այդպես ավելի համեղ է ստացվում, բայց ես այսօր հալվող պաներով եմ ուզում, որտեղ հալվող պաները երբ խառնվում է բրնձի հետ, շատ հետաքրքիր համ է ստացվում, այսպես ուղակի դնում եք, տեսեք ինքը շատ սիրուն մտնում է, կարակի նման մտնում է մեջտեղը, երբ արդեն պատրաստեմ, այդպես կնկարեմ, եթե հեռու է ու լավ չի երևում, նկարով ավելի լավ կերևա, բայց բարդ բան չկա, այսպես, հետո ամբողջ կողքերով գեղեցիկ պատում ենք, ուրեմն այսպես, քանի որ մենք պատրաստում ենք, այսպես, այս մեկը պատրաստ է արդեն ջրեփուկի համար, ինչ է մեզ հարկավոր, այստեղ ունեմ բրինձ, որը շատ խաշված չէ, թողել եմ խաշվի ընդամենը 3-4 րոպե, եւ աղ է արված միայն, կավելացնեմ մի փոքր ձիթայուղ, խառնենք, ինքը դեռ եփված չի, մի փոքր այնքան որ կոտրվել է համերը, ուրեմն ինչ ենք անելու, վերցնում ենք թայլաթիթեղը, թայլաթիթեղից պետք է պատրաստենք այսպես լոդիշկաներ, որպեսզի իր ներսում պատրաստենք ուտեստը, հա մի խոսքով այսպես, սա պատրաստվում է 1 հոգու համար, տեսեք պատրաստել ենք այսպիսի աման, որի մեջ
որի մեջ տեղավորելու ենք արդեն պատրաստելու ենք մեր ուտես։ Այսպես, ուրեմն մի անգամից տեղավորեմ ամանի մեջ, որ տեղափոխելը դժվար չլինի, պատրաստել ենք այսպիսի աման, դնում ենք, այստեղ ներքևում ավելացնում ենք բրինձը, զգուշ չընգնես, բալես։ Այսպես լցնում ենք բրնձի մի մասը, կեսը, այսինքն երկու կեսի կբաժանենք, սա կբավականացնի, ասենք երկու հոգու համար, այսպես լցնում ենք, և գեղեցիկ այս կրծքամիսը կարող ենք մեկ հատ դնել, կարող ենք երկուսը տեղավորել, բայց ավելի լավ է ես մեկ հատ կդնեմ։ Այսպես, բրնձի հետ կարող եք ավելացնել ոլոր, գազար, ինչ-որ ցանկանաք, դա ըստ ցանկության, ինչպես եք նախընտրում, գեղեցիկ է ստացվելու շատ, ինչպես եք նախընտրում, բայց ես այսպես պարզ եմ պատրաստում միայն բրինձը և հավի կրծքամիսը, այսպես, տեսեք, նույն եղանակով հիմա կպատրաստենք երկրորդը։ Ահա այսպես, քանի որ երկրորդը ավելի մեծ ստացվեց, այսինքն այնպես արեցի, որ գոնե երկուսը տեղավորվի, ամբողջ բրինձը ավելացրեցի և ավելացրեցի երկու կրծքամիս, երկուսը միանգամից այստեղ, ուրեմն արդեն նշեցի, կարող եք ավելացնել այն համեմունքները և այն բանջարեղենները, որը դուք սիրում եք բրինձի հետ, բայց հենց այսպես պարզ եղանակով շատ համեղ է, ու այստեղ մնում եմ միայն ավելացնեմ պարմեզան պանիր, մի փոքր այսպես, ընդհանուր, այնպես է կանում, որ պաների վրա, բրնձի վրա է լինի պանիրը, այսպես կավելացնենք պարմիզան, և կտեղափոխենք ջեռոց, բայց եփելու ենք մարմանդ կրակով, այսինքն սկզբում 180 աստիճան, որպիսի եփվի հավի կրծքամիսը, դե հավի կրծքամիսը շատ շուտ է եփվում, որպիսի եփվի կրծքամիսը, և այսպես իր եղեցիկ այդ համեղ հյութը դուրս տա բրնձի վրա, և հետո արդեն ուժեղացնենք, որպիսի գեղեցիկ կարմրի, բայց եթե կզգաք, որ արդեն բրինձը չորանում է, պետք է բրինձն էլ կարմրի, ես այսպես դրա համար եմ այսպես ծալել ֆոլգան, որպիսի հնարավորություն ունենանք այսպես բարձրացնելու, այսպես բարձրացնենք, որպիսի ինքը ներսում լավ եփվի և չչորանա, բայց էլի տեսնենք ընթացքում, իմ կարծիքով դա մեզ չի սպառնա և հենց այսպես շատ լավ կեփվի։ Հիմա կտեղափոխվի ջեռոց, իսկ երբ պատրաստ կլինի երկու բաղադրատոմսերն է, արդեն կներկայացնեմ, կամ նկարներով կկիսվեմ, կամ ցույց կտամ, բայց սիրելիներս մեկ անգամ եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել, նախ եւս մեկ անգամ շնորհավորել մեզ մեր երկու ամսյակի կապակցությամբ, շնորհակալ եմ բոլորիցդ բաժանորդագրման համար, ակտիվ բաժանորդագրման համար, մեկնաբանությունների, դիտումների և լայքերի համար, դե ինչ, կհանդիպենք։Ահա և վերջ, սիրելիներս, մեր համեղ անմահական տոլման արդեն պատրաստ է, տեսեք ինչ գեղեցիկ է, համի մասին էլ չխոսեմ, անզուգական է։ Մեզ մոտ պատրաստ է նաև հավի կրծքամսով և բրնձով ջեռեփուկը, տեսեք ինչ գեղեցիկ է ստացվել և մատուցման հետաքրքիր տարբերակ է, ահա սա էլ երկրորդը, կարող ենք հենց այսպես մատուցել կամ տեղափոխել ուղղակի ափսեի մեջ, մատուցել կարող ենք պեստո սոուսով կամ չիլի սոուսով, ինչով որ դուք ցանկանում եք, ես մեկը կանեմ չիլի սոուս, այսպես ավելի համեղ է լինում, նայած ով ինչպես է նախընտրում, տեսեք ինչ գեղեցիկ տեսք ունի, իսկ համն էլ շատ համեղ է ստացվել։ Հիմա կտրեմ և ցույց տամ ներսում, թե ինչպես է եփվել, ասեմ, որ շատ փափուկ է, շատ հեշտ է կտրվում, շատ լավ եփված, արթակնապես չոր, բայց ներսից շատ հյութեղ և համեղ կրծքամիս, իսկ նայեք բրինձը հատիկ-հատիկ, այսպես շատ գեղեցիկ և շատ համեղ, ամբողջ կրծքամսի համերը տվել է բրինձին և ունենք շատ գեղեցիկ և համեղ բրինձ։
Այսօրվա համար էլ այսքանը։ Դե ինչ, կհանդիպենք։